Սիրելիներս, պիտի խոսեմ այսօր ծննդոս 11-ից, 11-րդ գլխից, 27 համարից, և խոստացած ես, որ խոսելու ենք Աբրահամի մասին, և մեր համար գոն է Աբրահամը, և տենց հատուկ մարդիկ կան, Աբրահամը, Մոսեսը, Դավիթը, հատուկ կերպարներ կան, որոնք մի տեսակ շատ հատուկ են, և մեզ թվում է, թե իրանք տենց հատուկ են եղել։ Եվ հիմա ինչ որ խոսեմ վերաբերվում է նրան, որ Աստված տեսնելով առավելությունը, տեսնելով ուրեմն նաև թերությունները, կանչում է մարդկանց նպատակով, որ այս մարդը աստիճանաբար իր թերությունները ավարտելով կգնա առաջ, մեզանից ցանկացածը կանչված է հենց դրա համար։ Թշնամին փորձում է մեզ խաբել և ասել, որ տես քո թերությունները և ինչքան վատն ես դու, բայց Տերը երբ որ մեզ կանչել է, իմացել է մեր թերությունները, և այսօր մենք ավելի դետալային կնայենք, կոնկրետ կնայենք, որ կտեսնենք, որ Աբրահամն էլ, որ որքան կատարյալ գտնվեց հետո, ինչքան թերի էր, Աստծո առաջ, որքան թերի էր, և դրա մասին տեղեկությունը մեզ տրված, ոչ թե մենք հիմա կարծիք ենք կազում, այլ տեղեկությունը կոնկրետ տրված, և հիմա մենք դրա մասին խոսենք։ Ուրեմը 11-րդ գլուխը, 10-րդ համարից խոսվում է Սեմի, Նոյի որդիներից մեկի, Սեմի սերունդաբանության մասին։ Ասում է, թե Սեմից հետո ով ծնվեց, նրանից հետո ով ծնվեց, Սեմը ով էր, Սեմը հավատարիմ և որակյալ զավակն էր։ Սիրելիներ ջան, եթե դու ուզում ես, ուրեմը, նվիրված մնաս Աստծուն մինչև վերջ, խնդիրը կախված չի միայն մեր որոշումից կամ մեր գնահատականից, որ Աստված լավնա, արժանա կամ այս մեկ արժանա, որ իրան հավատարիմ մնամ, թե չէ, դրանից կախված չի, դա սկիզբնա։ Մենք հո տեսել ենք մեր կյանքում, որ հետո մեր որոշումները փոխվել են, հետո տխրել ենք, հետո լարվել ենք, հետո չգիտեմ ինչ։ Ուրեմը հավատարմությունը և նվիրվածությունը ինքը ներքին որակ է, և ներքին որակն ասում, թե այդ տվյալ իրավիճակում այդ մարդ ինչպես կվարվի։ Ուրեմը Նոյը մի օր, այդ ամբողջ ընթացքի մեջ, ընդամենը մի օր, միաց սխալ թույլ տվեց։ Իրա պատրաստած մեր արարատյան դաշտում, իրա պատրաստած խաղողից, չենք ասում Նոյը հայա եղել, բայց Նոյը Հայաստանում է եղել, Ժորջյան, դա համարում մենք Արարատի երկիր ենք կոչվում, այդ պատրաստած խաղողի գինուց մի քիչ շատ խմեց, և ուրեմը գիտեք, չէ են վաղտին շորեր էր, շալվար չէր գոտիով, սենց երկար խալաթանում է մի բան էր, որ տենց պարկած էր, մերկությունը երևաց, տղաներից մեկը, որ անշնորք էր, այն որ ասվազում ես ձերիտ մեզ ձվածեղ առա, մեկա մարդ չի դարնա, դա անշնորք չգնահատող, դրանց մոտ միշտ բոլորի մոտ ուսումնասիրեք կտեսնեք, չգնահատելը աղտերի աղտնա, իմ աստուններից եմ լսել, ձերքերիտ մեզ ձվածեղ առա, մեկա հեչը, եթե մենք հանկարծ ունենք նման մի հատկություն, պետք է տիրոջ առաջ գալ, հեսա հետագայում մենք աղոթելու ենք, թե ոնց ենք գալիս, մենք աղոթելու ենք, նաև ես կբացատրեմ, ոնց ենք գալիս տիրոջ առաջ, և ոնց է կատարվում անձի փոփոխություն, էյության փոփոխություն։ Ուրեմն այս տղաներից մեկը, աննը հուշեք, Ժորջան, այնքան քամը, այս անշնոր տղա էր, մեր որ ասմա ուտող, ուրացող, տարարամ, վերջը գիտեք շարնակությունը, փոխանակ հոր մերկությունը ծացքեր, բացեց են մյուսներին հահահիյով եկեք հլտեսեք, սրանցից Սեմը
Ասաց, մետ խելքի արի, այ։ Բառը չեմ ուզում ասեմ, գիտես ինչ կասեմ։ Եվ ինչ արեց, վերցրեց մի հատ ծածկոց, հետևանց, սենց վերցրեց, հետևանց, սենց մոտավորապես գնաց և գցեց իր հոր վրա։ Եվ որ հայրը արթնացավ, իմացավ ինչ ա եղել, ու անիծեց քամին։ Եվ ասաց, տրուկ լինես։ Իսկ Սեմին օրհնեց։ Հիմա դրա մասին չեմ քարոզում, դրա համար մանրամասը չեմ խոսում։ Սեմին օրհնեց։ Հիմա Սեմի սերունդի մասինն է։ Եվ պատահական չի, որ Սեմից պիտի ծնվեր այդ որակյալ Աբրահամը։ Պատահական չի։ Պատահական չի։ Եվ որ քո էության մեջ կա մի հատ լավ փուճուրիկ կրակ, ճրակ լուսավորելու, պատահական չի։ Աստված մեզ մոր որովայնից ձևավորել է։ Հոր գենով տարբեր բաներ ա բերել, որ մենք համապատասխան ենք սկզբնական, հետո ինքը կփոխի։ Ասել եմ, խոսել եմ, որ 60%-ը մեր առավելության այնքան էֆեկտ չի բերում, ինչքան դրա վրայի ամեն մի տոկոսը։ Բայց դա առանձին քարոզ է և չեմ կարող երկար խոսել։ Երբ որ նայում ենք 27-րդ համարը, կարդում ենք առաջի անձի մասին, որը Աբրահամի հայրն էր։ Ասացի արդեն, սերունդաբանությունը գալիս է, և բնականաբար մինչև Աբրահամը կհասնենք, կարդում ենք Աբրահամի հոր մասին, նրա անունը Թարյա է, Թարա, Թարա, Թարա ասեցի։ Ուրեմն, և Թարան ծնունդքը, Թարան ծնեց, և Թարան ծնեց Աբրահամին, ես սխալ եմ կարդում, Աբրամին, որտև Աբրահամ հետո Աստված անվանեց, սկզբից ինքը Աբրամ էր, Աբրամ նշանակում է առանց հ-ի, Աբրամ նշանակում է բարձր հայր, այ մի բան, որ սովորական չի, ինքը բարձր է, բարձր հայր, դրանից հետո Նաքովրին, ճիշտ եմ կարդում, Նաքովրին, Աբրահամի եղբորը, երկրորդ եղբորը, դրանից հետո ծնեց Արանին, Արան, Արանին, և Արանն էլ ծնեց Ովտին, և Արանը մեռավ իր հոր Թարյայի առաջին, իր ծննդյան երկրումը Քանանում, Քանանում հենց մահացավ Արանը, մենք երկրորդ, այս շարքի երկրորդ քարոզում, շատ բաներ կգա կնգնի տեղը, բայց սա էլ ինքը առանձին որպես քարոզ բավականին խոսում է և մենք բավականին բաներ կհասկանանք։ Մտածում ես երևի նստած, թե ինչի եմ պատմում Աբրահամի աղբերների հոր մասին։ Շուտով կիմանաս, և Աբրահամը ուրեմն Սառային առավ, և ուրեմն Նաքովրը առավ Մեղքային, հա, Մեղքա ագրված, տեղը չեմ գտնում, Մեղքային, և Նաքովրի մասին էլ որևէ հիշատակություն չկա ու տենց ավարտվում է, բայց ուրեմն Արանի մասին ասեց, որ նա մահացավ հենց Ուր քաղաքում, եթե ինձ հիշեցնեք հաջորդ անգամ, որ շարունակությունը կլինես քարոզի, կբերեմ նաև քարտեզը, որպեսի տեսնեք Ուրը, հետո եկան Խարան, հետո նոր իջան Քանան, այդ ճանապարը որ տեսնեք, դա այլ մեր նյութի հետ կապ ունի, ով կհիշեցնի, լավ, շատ լավ հիշեցրեք, որ ունենանք այդ։ Այստեղ ուրեմը 30 համարից կամ 31-ից պատմվում է, որ և Թարան առավ իր որդի Աբրամին, և իր թոր Արանի որդի Ովտին, և իր որդի Աբրամի կին Սառային, հար Սառային, և նրանց հետ քաղդենացիների Ուր քաղաքիցը դուրս եկավ Քանանի երկիր գնալու համար։ Եվ այստեղ չի ասում, որ Աբրահամը ասեց իր հորը, որ արի գնանք, ինձ Աստված ասել է, եթե ուրիշ տեղ չլիներ լրացում, մենք կիմանայինք, որ Աստված Թարային ա խոսել, այսքը հորը, Թարան
Աբրամի հայրն է։ Դժվար է անծանոթ անունները միանգամից հիշել։ Որովհետև ասում է, որ եւ Թարան վերցրեց Աբրամին, Հովտին եւ Սառային, եւ ուրից դուրս եկան, որ գնան Քանան։ Պարզ ասում է։ Ուրեմն չի մեզ ասում, որ Աբրահամը ասեց իրանց արեք գնանք, բայց երբ որ մի փոքր ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ ուրեմն Գործ կարաքելոց 7-րդ գլխում 2-րդ համարում ծերերի քահանաների արչև Ստեփանոսն ասում է, որ ով մարդիկ, ով եղբայր, ով հայրեր, մեր փառած Աստվածը երևեցավ մեր հայր Աբրահամին։ Այստեղից մենք կոնկրետ ունենք, որ երևացել Աբրահամին, ստեղ տենց էլ գրած է, ուր քաղաքում, մինչև որ նրանք կգային, որ երբեմն անուններին շուտ հուշ եք, էլի, այդ ինֆորմացիայի մեջ, Խարան, մինչև կգային Խարան, Աստված սկզբից խոսել է Աբրահամի հետ, հիմա, դրա համար, նայեք, հիմա, կասես ինչ կարևոր է ու մետա խոսել, կարևոր է, լսի, դրա համար մենք հիմա այս 27-ից 32 համարները դիտարկում ենք, որ Աբրահամին կենտրոնում մնացածին իրա շուրջը։ Լսում եք։ Չեմ կամ երիբացատրել, հեսա աստիճանաբար հասկանալի դառնա։ Եթե մենք տենց ենք դիտարկում, որտև դիտակետ Աբրահամնա, մենք նայում ենք, որ Աբրահամ ուներ հայր, Աբրահամ ուներ աղբերներ եւ ուներ աղբոր որդի։ Հա, լավ, եւ հիմա երբ որ մի քիչ հեսա եզրերը բացենք, դու կտեսնես սրանց իմաստը։ Ուրեմն Աբրահամի հայր Թարան, տեսեք ով էր, հետաձգում, նշանակում է հետաձգել, դա նշանակում է ոչ թե իր հերն էր հետաձգող, այլ Աբրահամ կենտրոնի շուրջ կար թերություններ։ Եվ այստեղ խնդիրը նա չի, որ Աբրահամ հերդ եպա մեռնելու, չէ, հիմա մենք նայում ենք սենց, որ մեզանից ամեն մեկի մեկ առավելության շուրջ կա, ուրեմն գոնե երեք խնդիր, երեք պրոբլեմ, որ այդ երեքը ուզում ենք կանգնացնեն մեզ, եւ երեքից մեկը հիմա որ խոսում ենք, դա իր հորից եկած, իր ցեղից եկած, իր գենետիկ, ինչներ, դա վաղ է, էլի այսօր չէ։ Լուրջ քարոզիչներից տես ներկայացում եմ տեսել, ռուսական մի քրիստոնյական թատրոն կար եւ բեմադրում էր, եւ սա նորություն չի, որ թշնամու զորքը, նկատում եմ անորենի դիվային ուժերը, թշնամու զորքի ամենա, ասում են, ամենահաջողվածը, եւ ես էլ վստահում եմ, ամենահաջողվածը ոչ անհավատությունն է, ոչ այսինչ այնինչը, քան որ հետաձգող ոգիները։ Լավ, ճիշտ է, ճիշտ, բայց այսօր չէ, վաղը։ Այ այսօր մի, հա հիմա են աղոթում, բայց այսօր կարող այսօր չբժշկվես, կարող վաղ բժշկվես, հո չենք ասում չբժշկվես, այ որ լինի չբժշկվես, դրա դեմ մենք կպայքարենք, բայց որ վաղը, դրա դեմ մենք հաշտվում ենք։ Լավ, կանես Աստծո կամքը, բայց այսօր չէ, կանես, այ ծխելդ հաջորդ շաբաթվանից կթողես, չէ այսօր, դե այսօր ոնց պահամել, այն մի բլոկ սիգարետ առել եմ, էդ իմ հատ պրծնի, կպրծնի, էլի կծնվի, բայց ինչը, բայց ինչը, այսօր չէ, հիմա չէ, հետո, այս շատ լուրջ դիվերսիայա, ուղված ամեն կարևոր մարդու, եւ երբ որ մենք թողում ենք եւ չենք կարողանում նույն պահին արձագանքենք Աստծո ձայնին, այո, ես դա հենց այսօրվանից սկսելու եմ, մենք ինչ ենք անում, մենք թուլացնում ենք Աստծո ուժը, զորացնում ենք մեր իսկ թշնամու ուժը, որ ինչ լինի, որ մեր նկատմամբ հաջողվի, ով ասիրում իրա, այդ տես չի, մարդ թշնամուն չէ, անորենի զորքին, որ հատուկ գալիսա կործանելու համար, դու սիրում ես իրան, ինչ ես իրան զորացնում, <_
երբ որ լսում ենք Տիրոջ ձայնը, այդ օրն է օրը։ Ամեն։ Երբ որ լսում ենք եւ հանկարծ մեր էության մեջ պատուհան կա բաց, ոնց մեր գենետիկ պատուհաններից է։ Դա մենք չենք որոշել, դա գենետիկորեն անցել է Աբրահամին։ Եվ մինչև որ Աբրահամի այս ունակությունը չի վերանում, չի մահանում, ինքը չի շարունակում։ Այսինքն, եթե դա մինչև հիմա կա, թարան եթե կա մեր հետ, տեղ կա, դու չես հասնելու։ Ինչքան բաներ կա, որ դու մեղադրում ես, ես ինչ են, ինչ ա, եթե ես ես ինչ ունեն, այս սենց հլներ, ես կան փող ունեն, այդ չիտեսի, ես կասնեի տեղ, այդ չի պատճառը, չես ավատում, այդ չի պատճառը, աստծու համար ոչ փողն ա խնդիր, ոչ էլ ուրիշ բանը, անցած բաների նկատմամբ շատ լավ գիտեմ, գալիք բաների նկատմամբ ուզում եմ հետաձգեմ, անցածը, որ արդեն հաղթել եմ, ես ընտիր գիտեմ, որ Աստծո համար պրոբլեմ չկա։ Եվ այդտեղ կարամ ուրիշին դաստան, բայց գալիքի համար էլի թարան արթնանում է։ Ասում եմ, լավ, թող մնա մի շաբաթ։ Ես արդեն ապաշխարել եմ հենցտեղ։ Որովհետև երբ որ հոգսը շատ է լինում, մտածում ես, թող մնա հաջորդ շաբաթ։ Հաջորդ շաբաթին իրա հոգսերը կա։ Տերն ասել օրվան, այդ օրվա իրա հոգսը բավարարա, օրը զորություն ունի հոգսի դեմ, օրը, ոչ միայն աստված, այլ օրը, ամեն օրը զորություն ունի քեզ օգնելու համար, եթե դու աստծո ասածը լսում անում ես, եթե թողում ես հետոյվա, պարտվար արդեն, ես չեմ ասում, եթե դու լսել ես, որ այսինչ ժամանակ պիտի անես, հիմա չանես, եթե ոնց լսել ես, տենց արա, բայց եթե դու խափվում ես, ես խոսեցի նաև իմ մասին, ասեցի արդեն, հիմա գործ ունենք անելու, և ես արդեն մի քանի շաբաթ ասում եմ, որ ասում էի, որտեղ էլ չեմ ասում, առաջին հավաքույթը մինչև, ասում էի, որ թողնա հաջորդ շաբաթ, ինչի, որտեղ մանանեխի չափ փող ունենք, սարի չափ գործ ունենք, հասկացար, ինչի, ինձ մենակ թող, նորմալը, նորմալը, ուրա որ միաբանեք, ուր եք, չէ, ծապով չի միաբանություն, դու իմ հետ տեղի կարևորը, ծապը Տիրոջիննա, քո խոսքը ուղված, որ ես գան, որ իրար հետ ենք, և գրվածա, որ ես հասկանում եմ, որ Աբրահամը շատ ասեց, շատ ասեց, շատ ասեց, թարան մի կերպ տեղի չարժվեց, թարան վերցնում է այս երեքին և փոխանակ գնականան գալիսա խարան, խարան նշանակում է խաչմերուկ, է հլը ինքան ճանապարներ կա տեղից, հլը հարցա, այսօր մնանք վաղը կերևա, հլը հարցա վաղը որ կոմ կգնաս, հլը հարցա, վաղ էտ իջևանատուն, ինչ ուղթեր կգան, ինչ նոր բաներ կխոսան, աղպերը սարի գնանք ես ինչ երկիրը լավա բան սենցնենց, հլը հարցա, ինչի, դու խաչմերուկում ես, քո նկատմամբ կարան, չորս կողմից գան, բայց քեզ չի ասել գնա խարան, քեզ ասել ա գնա քանան, նման ա, բայց ինքը չի։ Եվ ուրեմն թարան վերցրեց իր մի տղային, մի թորանը և հարսին, և եկան խարան։ Խոսքը ասում ա, որ և թարան մահացավ խարանում, ըտեղ էլ մահացավ, և դրանից հետո էր, որ և ստեղ գրված հաջորդ գլխում, և տերը խոսեց Աբրահամի հետ, վերկաց, թող ես ամենը, ու գնա, ուր որ քեզ ասել եմ, խոսենք, հաջորդ շապատ դրա մասին խոսենք, հիմա մինչև որ հաջորդ շապատը կգա, ուզում եմ հաջորդ շապատվա մի թեթև, մի փոքր
ուրեմն կմահկային բան տամ։ Նախ եւ առաջ Աբրահամը լսեց։ Ամեն։ Սկիզբը լսելն է։ Բայց եթե դու լսեցիր ու քայլ չես անում, հավատքը առանց գործերի մեռած է։ Եթե լսեցիր անգամ հավատք էլ առաջացավ, քայլ չես անում, դու չես կարող գործնական շոշափելի բան տեսնես։ Դու ուզում ես Աստված նոր իրավիճակներ սկսի քո կյանքում, ուզում ես։ Նախ լսի։ Աբրահամը նախ լսեց։ Հետո սկսեց իր շուրջը պատմել իր հետիններին։ Եվ ուրեմն ստեղ 13-րդ գլխի դա հաջորդ կիրակի ենք խոսելու։ Այստեղ տեղ կա, որ Աբրահամը ասում է՝ «Դե հիմա մանրամասներ կա, չեմ հասցնի մի հավաքույթին»։ Դրա համար հաջորդին շատ կարևոր բաներ կա պիտի խոսեմ, շատ կարևոր։ Թե ինչից հետո է ասում, խոսեմ։ Բայց մի բան միայն ասեմ։ Ուրեմն 13-րդ գլխի 12-ից սկսած 13-րդ կարծես եւ Աբրահամին ասում է՝ «Հիմա քո կանգնած տեղից նայի»։ Սկզբից լսեց, հետո խոսեց, պատմեց այն ինչ որ դեռ չկա, հետո քայլ արեց։ Հետո քայլ արեց հասավ տեղ, հետո նայեց։ Հիմա դու մնացել ես այն տեղում, որտեղ քեզ խոսելա։ Ու քայլ չես արել, չես գնացել։ Հիմա խոսքը սա է. Վեր կաց այս տեղիցդ, մտի կողքի սենյակ։ Ու դու մնում ես այդտեղ։ Հաջորդ քայլը պիտի լինի, դե հիմա նայի։ Չգիտեմ, հիմա չեմ ուզում ստեղծագործեմ, հորինեմ։ Ստեղ կոնկրետ տենց է։ Լսեց, ինչ լսեց, դա պիտի անի։ Ինչի հետաձգեց, արդեն ասեցի, որովհետև իր գենով գալիս էր հետաձգողը։ Ինչքան ինչեր կլիներ ուրիշ կերպ, չգիտեմ։ Ես չգիտեմ, որ հաստատ ավելի լավ կլիներ, այդ գիտեմ։ Ես չգիտեմ, չեմ կարող հիմա հորինել կամ Աստվածաշունչ փոխել, կավլիցի։ Բայց վստահ մի բան եմ ասում, հետաձգելը Աստուծո չէր։ Հիմա ինչի եմ հաստատ ասում։ Որովհետև երբ մեռավ, այդ վաղ կարացավ, ասես, դե հիմա գնա։ Չէ թողում, որ գնար։ Ով իր ներսի հետաձգողը։ Դու գործ ունես որևէ մեկի հետ։ Խնդիրը մեր ներսում է։ Եվ մենք ստեղ դիտարկելու ենք, նորից եմ ասում, այս երեք կերպարները դիտարկելու ենք, որպես մեր ներքին էություն։ Հիմա հասավ այդտեղ։ Եվ հանկարծ Տերը հանդիպեց ու ասեց, դե հիմա նայի։ Եվ երբ նայեց արևելք, արևմուտք, հյուսիս, հարավ, Տերը նոր բան ասեց. «Մինչև դու այն նախքինը լսեցիր, արեցիր, տեսար, չլինի, հաջորդ խոսել ասու, չի լինի»։ Դու ինձ հասկանում ես։ Ինչի, որովհետև դա դեռ չես արել, այդտեղ հլը չես հասել։ Չինում սեն զամբյուղներով տալ, հերթով պետք է տա։ Ամեն։ Եվ դե պատկերացրա, այդտեղ խառանում ասել, դե հիմա նայի։ Է մեր աչքերը սահմանափակ են տեսնում։ Խառանից ո՞նց տեսնենք Կանանի։ Հարավը, հյուսիսը, արևելքն ու արևմուտքը ո՞նց տեսնենք։ Դե պետք է գոնե տեղ ունենք, որ տեսնենք։ Թե՞ չէ։ Ամեն։ Դու քթի քո Կանանը ո՞րն է։ Դու տարիներ աղոթք ես անում, երբ պիտի լինի։ Դու ես որոշում։ Այո։ Երբ այդտեղ ասնես։ Ամեն։ Քեզ ինչ ասում, իմ հետ գործ չունես, քեզ ինչ ասում։ Ամեն։ Այդ արա, ինչ ասում, այդ արա։ Դեռ չես կարողանում լսել, շիտակ եղի Աստծո հետ։ Ամեն։ Սկսի խոսել, շիտակ եղի Աստծո հետ, սկսի խոսել։ Քչի մեջ հավատարիմ եղի, սկսի խոսել։ Ամեն։ Ես ասում եմ, Տերը խոսում է։ Ամեն։ Եթե մեկ ուրիշ ասեր, կարող չհավատա։ Իմ հետ Տերը խոսել է մեկ անգամ բազմաթիվ։ Տերը խոսում է։ Բայց եթե դու չհասնես տեղ, երկրորդը չի ասի։ Ես կոմ չեմ, որ մեր թերի բաները վերանան
եւ չստանանք առավելություններ։ Որովհետեւ ցանկացած տեղից, որ մի բան գնում է, պիտի տեղ բան գա։ Ես դեմ եմ այն քարոզներին, որտեղ ասում են, որ այսինչը մի արա, մի արա, մի արա, կներեք, իսկ ասեք ինչ անեմ։ Ես չանող չեմ։ Ինձ Աստված ստեղծել է իրանման։ Ես պիտի մի բան անեմ։ Եվ հիմա ունեմ վատ գործիքներ։ Այդ վատերը տամ, բա ինչ ունենամ։ Այդ տամ, որի տեղ ինչ ունենամ։ Եվ դրա համար բավարար չի միայն որոշել։ Բավարար չի միայն որոշել։ Ես էլ չեմ հետաձգելու։ Իսկ ինչ ես անելու։ Դրա փոխարեն ինչ ես անելու։ Դեր դրա փոխարեն ես ուզում եմ քո հարության այս զորությունը ժամանակին ճիշտ տեղում կանգնեմ, այ հայտնություն տուր եւ հայտնություն տուր, որ գիտենամ իմաստություն տուր, որ վարվեմ։ Հայտնություն տուր, որ գիտենամ իմաստություն տուր, որ վարվեմ, քայլանեմ։ Դու ինձ հասկանում ես։ Մենք առաջինին աղոթեցինք այս աղոթքը, ես հանձնեցի այդ։ Դեմ չեմ, որ էլի հանձնեմ։ Դեմ չեմ, դրանից վտանգ չկա։ Եթե ես անհավատ եմ աղոթել, հիմա մի հատ էլ անհավատ աղոթեմ, շատ վատ է, բայց հավատքով եմ աղոթել եւ հիմա էլ իրար հետ ուզում եմ աղոթել։ Նրանք, ովքեր մտածում են եւ զգում, որ իրանց կյանքում հենց այս խնդիրը եղել, որ իրանք տենց էլ մնացել են այդ տեղում։ Ինչի՞, որովհետեւ երբ որ լսել են, իրանց խափել են անվստահություն։ Դրա համար լավ է մնանք ստեղ։ Չգիտեմ, էլ տարօրինակ այսպես բաներ, ուզում եմ այսօր որոշում կայացնես։ Մեր էության փոփոխությունը այլ կերպ չի լինում։ Մեր էության փոփոխությունը լինում է Քրիստոս Հիսուսի խաչի մահվան հիմքի վրա, որովհետև ինքը խաչի վրա իր հետ մահացրեց մեր թերի էության դրսևորումները։ Երբ որ մենք հավատքով տեսնում ենք, որ Հիսուս նաև իմ այդ էությունը, այդ դրսևորումը մարդկային մահացրեց այդտեղ, մենք դա հավատքով պիտի տեսնենք ու ասենք, վերցրու այդ մեզանից, եւ թող քո խաչի մահի վրա ինքը մեռնի, բայց խնդրում ենք քեզ հարությանդ զորությամբ մեր մեջ ներբնակեցնես։ Ինչը։ Քո հարության այսինչ էլեմենտը, այսինչ բնավորության գիծ, այսինչ շարժարիթ, ամեն։ Ով է ուզում աղոթին, եկեք աղոթենք։ Սիրելի մեզ դիտողներ, ես ուզում եմ վկայեմ, որ իմ կյանքի մեջ եղել են բազմաթիվ օրեր, որ Աստծո հոգին, երբ լույս է վառել իմ սրտի ավելի խորքերը, առիթ է եղել, որ ես ամաչ եմ։ Աբրահամի առավելություններից ամենակարևորը, մենք խոսում ենք հիմա թերությունների մասին, որպեսզի տեսնենք, որ մենք էլ թերակից ենք, նման ենք, եւ տեսնենք, որ Աստված չի նայում թերություններին, այլ նայում առավելություններին, եւ Աբրահամի առավելությունը սա էր, սիրելի ներկաներ եւ մեզ դիտողներ, Աբրահամի առավելությունը սա էր, որ տեսնելով իր էությունը, Աստուց չէր թաքնվում, այլ Աստծո լույսն է միայն կարողանում ցույց տալ մեր սրտի խորքերը, այլ գալով Աստծո առաջ թեպետ անհարմար էր, գալով Աստծո առաջ մի անկեղծ աղոթք էր անում, եւ ես էլ կյանքիս ընթացքում բազմաթիվ անգամ նկատելով իմ էության տարբեր տեսակի դրսևորումներ, ինչը որ հասկացել եմ, փորձել եմ առանց շտապելու, մտածելով, ձևակերպել Աստծո առաջին, թեպետ գիտեմ ինքը գիտի, բայց փորձել եմ նաև ես ինքս հասկանամ, այ դա ինչ էր, որովհետև երբեմն կայծակային արագությամբ այդ բացահայտումը լինում, ինքդ էլ չես կարողանում հասկանաս, թե ինչի մասին է խոսքը։ Եվ ուզում եմ քեզ ասեմ, որ աղոթքից հետո բաներ է փոխվում, անկեղծ եմ ասում, մեր առավելությունը մեր արդարությունը Քրիստոսի մեջ է, մեր իրավունքը սա է, մեր թերությունը տալ Հիսուսին, վերցնել նրա արդարությունը որպես մեր սեփականը, եւ որդել, թույլ տալ այն սերմը ընկնի մեր սրտի մեջ, եւ մի օր տեսնում ենք պարտվող տեղերում արդեն հաղթող ենք։ Ես սա ասում եմ իմ կյանքից, սա իրական է, դրա համար կոչ եմ անում եւ դալիճում լինողներ, սրտանց աղոթեք եւ մեզ դիտողներ, աղոթի սրտանց կտեսնես, Աստված բանք փոխի
եւ մենք կդառնանք ավելի հաղթող։ Եվ հիմա մենք քո առաջ ենք Հայր Հիսուսի անունով։ Դու որ մեզ ճանաչելով ես կանչել, տեսել ես մեր մեջ այդ հետաձգողին, պատճառաբանողին, արդարացնողին, որ արդարացնում ենք իրեն, եւ տարբեր այդ երևույթները։ Մենք գալիս ենք քո առաջ ու խնդրում, սովորեցրու ձայնդ լսել եւ իմանանք անելու պահը եւ չհետաձգենք։ Մեզ խիզախ արա իմ Աստված, որովհետեւ շատերը չեն հասկանա ոչ Թարային, ոչ էլ Աբրամին, թե ուր եք գնում, եւ օտարության երկրի մեջ հայտնի չի մարդը կհասնի տեղ, թե չի հասնի, բայց Աբրահամը, քանի որ չէր ամաչում իր թերություններից, ոչ թե անհարմար չէր զգում, բայց հասկանում էր, որ դու ես միակ իրական հայրը, Աստվածը, եւ նա կարողանում էր քո այդ անկեղծ լինել, եւ իմ Աստված այսօր էլ մենք ուզում ենք անկեղծ լինենք, եւ խնդրում ենք Տեր Աստված, մեր հետաձգողը, մեր քո խոսքի ուղիղ ականջ չդնողը թող վերանա, այն որ մեր քայլը կանգառա տալիս եւ հետաձգումա ոչ այսօր այլ վաղը, թող անհայտանա մեր էության մեջից եւ մեզ դարձրու համարձակներ, Տեր համարձակներ, ինչպես Աբրահամը չերևացող տեղում քայլ արեց եւ որտեղ ոտքը դրեց իրեն եղավ, Տեր թող անունդ փառավոր լինի եւ մեր կյանքերի մեջ, մեր ընտանիքներում եւ մեր գործերի մեջ եւ մեր ընթացքի մեջ թող անունդ բարձանա Հայր Հիսուսի անունով, ամեն։ Ես չգիտեմ, որքան տարի տևեց, մինչև Աբրահամը հասավ Քանանի այդ օրվան, խոսենք հաջորդին, որտեղ բաներ կար դեռ թողելու, որ հասավ այդ օրվան, բայց մի բան գիտեմ, որ ոչ թե Աստված հետաձգեց, այլ Աբրահամ։ Մենք շատ ենք աղոթում, Տեր, ես ինչ կլինի, ես բան թողնի, Տեր, ինչ կլինի, ես բան թողնի, Տերը չի հետաձգողը, որ իրան ենք աղոթում թող լինի, այլ մենք չենք հասնում տեղ, իսկ Աստված համբերատար մեզ սպասում է, երբ պիտի տեղ հասնենք, որ ինք հասի վեր, հաջորդ կայլը կսկսվի, դուք ինձ հասկանում եք, ես ուրախ եմ, որ հասկանում եք, որտև կտեսնենք մեծ և զորավոր գործեր ձեր միջոցով, մեր բոլորի միջոցով, և ես մի բան, նա քովր, սա Աբրահամից հետո ծնված եղբայրն էր, և սրա անունն էր, ուրեմն, սրա անուն նշանակում էր, ինչ էր նշանակում, առհամարող, փնովող, առհամարող, չգնահատող, և գիտես, սրա արմատը, սրա ներսում ընկածի այս առհամարության, այս փնովելու արմատը, չգնահատելն։ Կարծեմ սկզբում մի քանի բան խոսեցի չգնահատության մասին, երբ որ մարդը չի գնահատում, ամբողջ աշխարհ իրան պարտ կա, երբ որ մարդը գնահատող է, կարիք կա սրա մարանդել, դիմացինդ քո համար մի բան հլը չի արել, ինքը գալի քեզ ասում շնորհակալություն, դու ասում ես, այ մարդ, չգիտես որ ես եմ քեզ շնորհակալ, տես ինչքան բարձր հատկանիշ է գնահատությունը, և եթե դու հիմա քեզ բռնացնում ես, լսի, կապ չունի դա այն մարդու հետ, որի հետ ինչ-որ խնդիրներ ունես, դա կապ ունի մեր սրտի հետ, եթե դու ուզում ես այսուհետև ավելի ճիշտ ընթացք անցնես, պիտի ծնվի գնահատողը, ով ինչքան արելա, դրա գնահատողը, ժողովուրդ ջան, գնահատողը, ինչ որ արվելա, դրա, դուք լսում եք ինձ, ես պարտական եմ ձեզ նրանով եմ պարտական, շատերն ասում են, որ դու չլներ, մենք չենք, հատենցը, բայց ես էլ պարտական եմ դրանով, որ դուք կայք, որ ինձ Աստված կանչեց, որ դուք չլինեիք, ինձ Աստված ինչ էր կանչելու, դու ես պատճառը, որ ես կյանք ունեմ, դու ես պատճառը, որ, ես էլ քեզ եմ շնորհակալ, շիտակ սրտով մարդը վստահ կարող ասել, վաղ ես էդ չեմ լինի, և ես աղբոր անունը էլ չկա, մնում է ինքը ոչ թե խառանում,
Եթե հայրը մինչև խառան եկավ, ապա այս աղբերը ուրում էլ մնաց։ Հայտի չի ինչ եղավ, չկա, ծնդավ, էլ չկա իր անունը։ Ինչներ ինքը, արհամարանք, փնովել, չգնահատել, այս ինքը։ Աբրահամը դրանից շատ շուտ ազատվեց։ Այդ մարդիկ, որ կան, չեմ ասում մարդկանցից ազատվի, այսօր մենք նայում ենք Աբրահամին կենտրոն, մնացածին իրա էյություն, Աբրահամը դրանից շատ շուտ ազատվեց, ամեն, Փարտիրոջը, մյուսը, դե ասել եմ, մենք դեռ շատ խորը տեղեր են գնալու, մյուսը առանն է, առան, որը ծնեց Հովտին, Արանն էլ տեղ մնաց, Արանը կոնկրետ շատ շուտ վերացավ, ինչի Արան նշանակում է լեռնաբնակ, կասես ինչ վատբան կան լեռնաբնակների մեջ, մենք մի նենց երկիր ենք, փոքր ենք, բայց ենքան ռելև, ենքան տարբեր բարբար, ենքան բնավորություններ ունենք, որ շատ լավ կարող ենք հասկանալ, ուրեմ մեր լեռնաբնակները շատ հյուրասեր են, բայց կող ունեն, ես կուտամ մեղա չեմ իկա, մի հատ ես կտամ, ես են վաղ տավտո էր, այդ որ ասել են, այդ խոս որ ասել են, այդ վաղ տավտո է եղե ես, եսը կտամ, բայց մեղա, տեսը խալը, հա, բայց ներեղություն չեմ ասի, կողը տենում ես, հիմա դաշտա բնակներն էլ, Հովտային բնակավայրերում էլ ապրողներն էլ, իրանք տենց կող չունեն, բայց իրանք է կձիբ են, կեզ բան եմ ասում, տեր ջան, հիմա լրջացրում ես, ասմա եվ որ բան եմ ասում, շատ մի խստացի, կարողա պարանոցը չդիմանա, կոտրվի, պարանոց կոտրվել այն ժամանակ գոն է մահեր, եթե հիմա մեկ-մեկ կարողա հանկարծ շարժասայլակ լինի, այն ժամանակ մահեր, ասմա շատ մի խստացի, կարողա հանկարծ պարանոցը կոտրվի, լսում ես, և պարանին, հենց այդ աղթը եկավ, հենց այդ աղթը, որ խստացավ ինքան, մինչև ինքն էլ մեռավ, իրա որդին էլ մեռավ, իրա երկիրն էլ տենց կործանվեց, բա, մենք քննարկել ենք Փարաոնի երկրի, կարար թողեր ու պրծներ գնար, ոչ մի արժ չկար, բայց խստանալը խիստ բանը, ես իրա առաջ հիմա ասում եմ, առաջին ասել եմ, տեր, մերսի որ համբերում ես, և իմ սիրտը հոժարեցրու, որովհետև որոշներս նենց ենք վարվում, որ հա դե կրիմ ես, մեր հետևից ընգի, որտև տենց, որ մարդու հետ վարվենք, մի հատ հարևանի, մի հատ ընկերոջ, մի հատ չգիտեմ ինչի, վաղը մեզ կպատժի էտ մարդը, կամ կնեղանակ թողի գնա, մենք տիրոչ էտ երբեմն նենց ենք վարվում, մինչ է, ոնց որ ամենա վերջի մարդնա ինքը, այդ ենց ենք վարվում, և դա ճիշտ չի, և կարիք կա, որ դարձի գանք, որոտև ինքը մի բան չկա, որ ես պտի իր համարան եմ, ինչ էլ արել եմ, ինքն է իմ համարան եմ, ինչ որ արել եմ, դա իմ համարը, դա իր համար չի, բանից դուր սա գալիս, իտոգում, բանից դուր սա գալիս, ոչ իմ զողն է իր համար, վինանսական զողը նկատյունեմ, դա դրա համարը, բայց մեկ-մեկ, բա ես կամար սենց հեմ արե, բա սենց բանենց, դու աստոմար ոչ իշտ չես կարողոր, բա ծարցակ ոչ իշտ չես կարողոր, և դրա համար այս խստությունը վատ բանը, դրա փոխարեն ուզմեմ Եվ որ դու կոնքրետ մարդու հետ ես խոսում, քո բարերը մի անգամից մտքումըդ կրճատում ես, ասես, չասես, ծույց տաս, ծույց չտաս,
լավա, որ Աստված ամեն բան գիտի, դա չի խանգան, որ իրա հետ մենք շիտակ վարվենք։ Մեկին ժամադրես չգնաս, մեկ երկու անգամ, հետո կասի քեզ ինչ-որ բան, պարտադիր կասի։ Եվ որքան դիմացինը լուրջ է, պաշտոնյա է, չգիտեմ ինչ դիրքի է, հարուստ է, լփորձի 5 րոպե ուշանաս, լտես քեզ ինչ կասի։ Եթե ունես տենց մարդ, փորձի կտեսնես ինչ կասի։ Գոնե կասի երևի շփոթել ես, գոնե երևի տենց մի բան կասի։ Եվ արդարացումներ չի անցնում։ Այս եղբոր անունը չփոխվելու հատկություններ, կողներ, հայնչան եմ, ոչ մի բան, ես մանա, ինչ պտի անես, մի օր երբ որ տենաս իրան, այդ կիմանաս։ Իմ առաջադրանքն է, որ ես փոխվեմ և կարողանամ հասանելի դարձնեմ, որ դու կյանքի տորեր վայելես, փոխանակ կապիտների ձեռ կրակ ընգնես։ Իմ առաջադրանք է դա։ Ես ազատվեմ և դու ազատվես։ Եվ կտեսնես ինչքան բարի է։ Եվ պատահական չի, որ առաջինը հենց սա մերա։ Ուղղակի ես հերթականությամբ եկա, որտեղ առաջինը հոր անուննա, հետո այն մի տղայի, մեծ տղայի և հետո նոր փոքրի։ Բայց առաջինը սա մերա։ Նա անհայտացավ, նա անհայտացավ։ Բանկա, որ ես չեմ հիշում, երբ ես տենց չեմ դարձել, ես տենց էի, ես չեմ էլ հիշում, երբ դա էլ ես տենց չէի, ես չեմ էլ հիշում, որ աղոթել եմ, բայց ինքնաբերաբար տենց դարա, բանկա, որ վերջի օրը մեռավ, այ ես տեսա ինքը մեռավ, ու վերջ, էդի մեռավ, վերջ, էլ ես տենց չեմ մտածում, շատ բանկա, բաներից մեկ է դա, որ ես ասեցի, որ իմ համար ինքս ինձ ասեցի, բոլորը չեն դառնալու առաջնորդ, բոլորից մի պահանջի առաջնորդի մակարդակ, շատ բարի է, բայց բոլորը չեն առաջնորդ, ամեն մարդ իրա չափով, և դա պտուղ բերեց եկեղեցին, ես հետ ինձ ասեցի, հետո որ ինձ ասեցի, իմ հետևորդներին ասեցի, ասեցի դուք իրանց ուզում եք շատ բարձացնեք, ու իրանք ընգնում մեռնում են, էլ մի բարձացրեք, ամեն մարդ իրա չափով, որ մեկ ինվալիդ էլ մտնի երկինք, ես ուրախ եմ, սենց հազի, մահճի վրա, մտցնենք երկինք, ես ուրախ եմ, բայց եթե ես շատ, ասեք, ինչը, սանդղակը բարձացնեմ ու ինքը չմտնի, ո, բայց մյուս կողմից ես կանչված եմ, որ առաջնորդ առաջնորդն ինչքան կարա, տես բան փոխեցի, բան փոխվեց, որտեղ ձեր մեջ չէ, իմ մեջ, ես իմ մեջ փոխեցի, դուք խաբար չեիք, ես Աստծո առաջ եկա, իմ մեջ բան փոխեցի, և առաջնորդներին ասեցի փոխեք, և բան փոխեցին, և բան փոխվեց, փրկվողների թիվը ավելացավ, ես չեմ ասում սրբության և մյուս բաների սանդղակներ իջացնենք, ես ուրիշ բան եմ խոսում, ես ուրիշ բան եմ խոսում, որովհետև Տերը խոսում է միայն մահացու թթխմորի մասին, որը արագ պիտի հանես, ու Տերը չի խոսում, որ մի երեխատ թուլակազ մահաշպրտի դուրս, Տերը տես բան չի ասում, թուլակազ միրաչափով թումնա, մենակ թունավոր բաներ չանի, քանի քնած ենք չգնա ուրիշներին ճաշտա, կերակուրտա մերցնի, մենակ էդ, թե չէ թումնա թուլ, եթե ուզմա թուլ մնա, ամեն ինչ կանենք, որ ուժեղանա, բայց եթե ուզմա թուլ մնա, թո թուլ մնա, օրինակ էր վերեցի, բայց առանը որդի ուներ, նոր մահացավ, էդ էլ խոսենք հաջորդին, և գիտես, որդին, առանի որդին, առանի որդին, Աբրահամի հետ գնաց, առանը չգնաց, բայց առանի որդին գնաց, տենանք ինչ եղավ, հետ էլ հաջորդին։